անունդ խաչվում էր շուրթերիս, չէի հավատում, թվում էր պահ է, կանցնի կգնա, բայց հետո տեսա, որ աչքերս են խաչվում աչքերին, մտածում էի հրապուրանք է, շատ է պատահել, կանցնի կգնա, բայց հետո ավել, առավել էին միայն քեզ փնտրում, կուրանում էին ասես քո փայլից, հետո զգացի, որ մատներս են խաչվում մատներին, ու ցավ չեն զգում, երբ փաղաքշանքն են մատներից զգում, հետո ասկացա, որ ուշ է արդեն, որ ես եմ խաչվել քո սիրո լույսին, չէի ուզում, վախենում էի, թե անցնի գնա։